to je máme tři nejistý mašky gujne, suchý gujne tady. Tasné, jedek až čoč tady, vydabí týrmi, čajky meď, ocet, kaličné, tunavo, zelené, je pár mi blíště v deset. Bez et sevacat, acchacat mašky tak, a Kristus je myslí tak. Vás budu dosavovit za Boha, já jsem našel. Je to tak, když jen kdyko dosavovit Boha, a jsme Boha, my tak a Boha, i pálami meď, ten հաճույքներ ու բարեքները չի ունեցել իր պալատի ճոխության խաղության մեջ, ինչ որ ես ունեցա վիրավոր մեջ։ Եվ ասմա վիրավոր 15 տարի ինձ համար 15 որվա ռեսանցավ։ Ինչով, որովհետև իմ խոսակիցը, իմ զրուցակից Աստված է Օրհնել է քո անբավ մարդասիրությունը, թե Իսուս Քրիստոս, ինչու ես լքում, եթե մերքերի համար դու ես մենալոց մերքի, եր քո անունը անորակալությունը և մարդասիրությունը արգում, գտա ինձ, քանզի դու ես միայն մարդասեր, թրկիր ինձ մերքերի մեջ ընկածից, քանզի դու ես միայն առանց մերքի, հանիր ինձ իմ անգրեմության իրումից, որպեսի հավիտյան չընկղվվել, պրկիր ինձ իմ թշնամուց, կանձի ահա արդսպես մրնչում է կամենալով կլանինց, արդ տերի, արդսակիր կով շանքերը, երբ որ ծանի նրա զորությունը, թո երկը չի և խավարի կով երեսից, կանձի պեկար է և անձոր կամենելու կով երկե սիրողների արջե։ Ես ու է կողաչի նշանի զորությունը և զարդում ու ամաչելով հեղում կաղջում նրանից, ովքեր կաղոտում են կեզ, հարջում տեղ պահանի և թրկինից, նանի կեզ կաղավինեցի, անի նեղոթինից իմ անգը, որ կտատուկ հնարդերով ինձ էր մարդնչող նենգավոր նիսպար չգործանին, որ խորութների տեր ես և կննում ես սրտեն ու երկանտերը, սրտի սիրտը և խորութները, զարդի և իրց խորութների, որ իսպար կորչեն հավետնական խորութով, որ կարող ես ամեն ինչի մեջ, ողորմի ինձ ասկվածին, նրավոր հոգուս արտասուկ, արտասուկ շնորի, արտասուկի շնորդի, որպեսի լվանան մերքերի բազմությունը, կրտվելու անողոր հեշտակնի ձերթի, որոնք երենի ուրն են մեկում անպարշտի։ Երենք են դա է հանաված, ավարջելով երկարտված, որպեսի անարժան չկար, չգրտնվեն այն ժամին, որ դարու է։ Սրսեմ անողոր ձարի մտե հեռու մեր
գտնակի բժշկապար անցանկերի արտարակշիր պատուհանը, այսինքն ըստ հոգու աշխարհակալ գերոհի եւ ըստ մարմնի նրա չարաչար սանջող արբանյակներից, որպեսզի տերևս հնազանդությամբ եւ մտերիմ ծառայությամբ միշտ սպասավորենք մեր ճշմարիտ թագավոր Հիսուս Քրիստոսի, իսկ եթե նա մեզ և բոլորի համար անկյունների դատաստանով սահմանել է այստեղ լինել ծառայության, ինչպես որ ենք իսկ ստրկացած Քրիստոսից Տերերի կողմից, աղաչիր բոլոր ընտրյալների դասերով, որոնց ես հետ եմ, որպեսզի այս չարչարանքներով կրում ենք ակամա, լինենք իբրև կամավոր ապաշխարություն մեր մերձի ողության համար, որպեսզի ազատվելով այս ամենից արժանի լինենք լուսով օրդիներս լուսով օրը և բոլոր սրտերի են պարավորելու լուսով օր, որդու և սուրբ օգու համագով և զուգապար երրորդության երյակ անձնավորությանը և մի անձնավորությանը